Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր ես ուզում եմ պատմել մի շատ ունիկալ թեմայի մասին, ես ուզում եմ, որ մենք հասկանանք և ոչ միայն հասկանանք, այլ փորձենք և ինքնուրույն կառավարենք այն, ինչ կոչվում է բիոմետրիա։ Իմ հաղորդումներից մեկի ժամանակ, երբ որ ես խոսում էի Ակաշի տարեգրություններից և խոսեցի այնտեղ ամետիստային հուլունքների մասին, ես այսօր ուզում եմ ցույց տամ իմ հուլունքը, սա 107 հուլունքն է, սրանք ամետիստ են։ Ասենք, որ պատկերացնենք, սա 108-ն է։ Ինչպես տեսնեք, մի քիչ կա։ Ես սա ուզում եմ ուղղակի ձեզ տեղյակ պահել, որ այսպիսին է մոտավորապես ինքը։ Եվ այսօրվա թեման, բիոմետրիա, ինչը սա նշանակում։ Եթե մենք մի քիչ ուշադիր լինենք և փորձենք վերլուծենք, թե այն ինչ կատարվում է մեր աշխարհում վերջի տարիներին, ապա կտեսնենք, որ մի շարք բաներ են մտցվում, որը մեզ համար և հասկանալի է, և անհասկանալի է, շատ դեպքերում մենք ուղղակի կուրորեն համաձայնվում ենք դրան, օրինակ։ Տեսեք, մցվեց անձնագրերի մեջ կոդավորումը, մցվեց մատից կարդալու ձևը, օդանավակայաններում և մի շարք տեղերում, մցվեց մարդու ԴՆԹ-ի կոդավորումը և վերցնելը մարդուց, դրա մեջ մտնում է արյունը, դրա մեջ մտնում է հիմա նոր նաև կամի բան, որ լուսանկարում են մարդու դեմքը երեք կողմից, ստեղծելով 3D պատկերը, որը կետերով համապատասխանացրած է, և կարող են, ասենք, դա օգտագործել իբր մարդու բարեկեցության համար։ Եկեք հասկանանք, ինչ է այս բարեկեցությունը։ Համար առաջի բանը, որը կատարվում է այս բոլորի տակ, դա նաև, որ ստեղծվում է ինֆորմացիոն բանկ ամեն մարդու մասին, որի շնորհիվ կարող են ստեղծել մի համապատասխան մեխանիզմ, որի շնորհիվ կարող են հետևել, պարզաբանել ցանկացած քայլ, ցանկացած կետ վերաբերվող ձեզ։ Սկսբանե ասեմ ձեզ, որ մի շարք պետություններում արդեն սա տարածված է և կուրորեն անում են, նաև հիմա մեծ տարածում է ստանում Ռուսաստանում, բայց ես ուզում եմ այստեղ շեշտել մի բան, ըստ մեր սահմանադրության սա անկանոն է, որովհետև մեր սահմանադրության մեջ կա մարդու իրավունքները պաշտպանելու ձև և ընդդեմ իրեն ոչ մի քայլ չանելու, սա փաստորեն մեր սահմանադրության խախտումն է։ Ավելին ասեմ ձեզ, ես վերջի անգամ, երբ որ Չինաստանում էի, դա 1999 թվականն էր, ես այդ ժամանակ հաճախեցի Պեկին և Սիան քաղաքները, գնացի այնտեղ շատ կոնկրետ հանդիպման հետ, իրենց տրադիցիոն բժշկության ակադեմիայի հետ, բայց այդ ժամանակ ինձ շատ հետաքրքիր բաներ պատմեցին չինացիք, այնտեղ արդեն կոդավորումը սկսվում էր։ Այսօր կատարում է Չինաստանը մի յուրահատուկ բան, սա հիմա համար առաջի պետությունն է, որ այս կոդավորումը հասնում է աբսուրդի։ Այսքան ինչ է կատարում, այն բոլոր տվյալները, որ ես ձեզ հիմա հոլովեցի, այդ բոլորը վերցված է և շնորհիվ նրան, որ մտավ նաև 5G միացումը, ես դրա մասին մի թեթև խոսացել եմ, եթե ձեզ հետաքրքրի, կարող եմ ավելի խորը և ավելի մանրամասը պատմեմ, թե դա ինչ վտանգավոր մի բան է, բայց այնտեղ այսօր 5G-ի շնորհիվ ցանկացած մարդուն կարող են հետևել, որտեղ է գտնվում։ Ցանկացած մարդ, եթե գալիս է հաց ուտելու, նրան պետք չի վճարել։ Նա բավական է, վերցնում է սնունդը, դնում է և իրեն, ասենք, կոդային կարդացումը գնում է աչքից, և վարկյանապես նրա ներմուծումը բանկից կարող է փոխանցվել այդ մուծումին։ Այնտեղ կատարվում են յուրահատուկ լրիվ խախտումներ սահմանադրական, օրինակ, եթե մարդը այսօր, ասենք, չի մուծել իր հոսանքի փողը կամ նմանատիպ բաներ, մինչև անգամ արդեն հարց է դրվել, որ նա չի կարող մտնել իրեն տունը, մինչև չմուծի։ Նա, եթե ինչ-որ բան լավ չի արել, ուրեմն նա պետք է պատժվի։ Եթե նա աշխատանքից մի փոքրիկ ուշացավ, ուրեմն նա 10% աշխատավարձի կպահվի։ Եթե նա չի կարողանում, ասենք, ինչ-որ պարտքերը բանկերի հետ մուծի, ուրեմն նա կարող է զրկվել արձակուրդից և այլն։ Այսինքն, այս բոլորը տարվում են նրան, որ մարդկությունը ընկնում է մի այսպիսի ստրկային վիճակում, որի համապատասխան ինքը ուզում է, թե չի ուզում, պետք է համակարգվի և ընդունի այն օրենքները, որը տրվում է իրեն, իդեմս իրեն։ Ինչի համար է այս բոլորը արվում։ Այս բոլոր արվելու հիմունքների տակ կան դրված բավականին հետաքրքիր
գրավանիշն էր։ Սա սպեցիֆիկ զոմբիացված մի ծրագիր էր։ Այսօր արդեն կան ստեղծված մի շարք ծրագրեր, որի շնորհիվ, եթե մարդուն մտցնում են այդ միացման մեջ, նրանք կարող են միջև անգամ ներազդելով իրեն բոլոր այս պարամետրներով, գենետիկ կոդերի արյունի և մնացած բոլոր տվյալների, կարող են իրեն թելադրել, ինչ ինքը պետք է աշխատի, որտեղ պետք է աշխատի, ինչպես նա պետք է ապրի, ինչ պայմաններով պետք է ապրի. Այս բոլորը կարող են անկախ այդ մարդու տաղանդներից անեն ավելին, եթե ինչ-որ մեկը փորձում է կառավարության դեմ ինչ-որ մի բան խոսել, եթե մարդը փորձում է ինչ-որ այն քայլերը չանի, որը կառավարությանը հարմար չէ, այս բոլորը կարելի է վերարտադրել և վերափոխել այդ մարդու գիտակցության մեջ, կարելի ամենը խելացու մարդուն դարձնել ամենապրիմիտիվ և հակառակը։ Համենայն դեպս այս ծրագիրը սկսում է բավականին լուրջ աշխատել և այս ծրագրի հիմնադիրն են Միացյալ Նահանգները։ Նրանք այս հարցերով սկսել են զբաղվել արդեն խորը, միջև այդ ուսումնասիրում էին, միջև այդ պատրաստում էին տեխնիկական բազաներ, ինչպես սա անել, բայց 1990 թվականից Միացյալ Նահանգներում կան մի շարք դեպարտամենտներ, որոնք նստած են, այդտեղ նաև նստած են օրենքի ներկայացուցիչները, որոնք փորձում են դա բացատրել և գրել այնպիսի լեզվով, որ օրենքի լեզվով իբր ամեն ինչ պարզ է, բայց ոչ մի պարզ բան չի կա տեղ։ Ավելին, մենք լսելով այդ բոլորը, ոնց որ ուզում ենք հասկանանք, թե ինչ է կատարվում, ոնց որ թե հասկանում ենք, բայց իրականում ինչ է կատարվում չենք հասկանում։ Ինչ է կատարվում հիմա, գնում է ընդհանուր ծրագրավորումների գրել ցանկացած պետության համար և այդ պետությունը ինչպես պետք է շարժվի, և հիմա տեսեք ինչ աբսուրդալ բան է, նրանք որոշում են ցանկացած պետության համար, թե ինչպես տնտեսապես պետք է զարգանա այդ պետությունը։ Նրանք կարող են այնպես անել, որ տվյալ պետությունը լավ զարգանա, կամ վատ զարգանա, կամ միջին զարգանա, և մի շարք նմանատիպ որոշումների հավաքածու, որը չի նստում ոչ մի արժեքային մոմենտով տվյալ պետության ղեկավարության հետ։ Ավելին, այդ բոլորը պատրաստվում է, հետո պատրաստվում են ինչ-որ համապատասխան սեմինարներ, ինչ-որ ասենք օրենսգրքի համապատասխան օգնություններ և նմանատիպ կետեր, որ շնորհիվ այս բոլորը ներդրվում է և լրիվ անհասկանալի և աննկատելի սկսում է դա իրագործվել։ Հիմա կամաց-կամաց գնում է մի այնպիսի գաղափարախոսություն և պրակտիկ աշխատանք, որ մարդիկ սկսեն կամաց-կամաց հրաժարական տալ իրենց փողերից, ամեն ինչ մտնում է բանկային քարտերի վրա և բանկային քարտերով ապագայում ամեն ինչը կլուծվի, մշտական կենթանի գումար չունենալը ձեռքում, սա ևս մի ստուգման ձև է, որտեղ հետևում են, թե դու ինչքան գումար ունես, որտեղից է գալիս, ինչպես կարող ես ծախսել, և իրենք են որոշում, թե դու ինչքանը կարող ես ծախսել։ Ավելին, կա մի հիմա հետաքրքիր նույն գաղափարախոսություն, որը տարածված է բարձր խավերում, որ այսօրվա օրով ամեն 7 մարդուց ընդամենը մեկն է հարկավոր։ Մնացած 7-ը կարող են լավագույն դեպքում լինել որպես սև բանվորական ուժ, միջև անգամ ասենք կոպիտ եմ ասում, բայց ստրկական ուժ, որը կարող է ուղղակի ծառայել և ընդամենը ստանալ սնունդ, հասարակ ասենք պահանջներ կյանքային, այնպես ինքը ինչպես են սեքսուալ ընկեր, հեռուստացույց, մի անգամ արձակուրդ, ամսից ամիս մի կերպ յոլալ գնալ և ավել նա ոչ մի պահանջ պտի չունենա։ Մնացած մեկ մարդը այդ 7-ից, նա կծառայի համապատասխան նպատակների համար, նույնպես աշխատելով և զարգացնելով ավելի բարդ և ավելի խորը ծրագրեր։ Այստեղ կա ևս մի ծրագիր, որը օֆիցիալ չի ասվում, բայց այդ ծրագիրը սկսել է գործել, ես այդ մասին առաջ անգամ լուրջ ստացա 91 թվականին, երբ ուսումնասիրում էի մի շարք փակ հաստատղթեր, որտեղ նշվում է այն մասին, որ այսօր բավականին լուրջ աշխատանք է գնում նարկոբիզնեսի և պետությունների ներկայացուցիչների, որպեսի ստեղծվի կոմպյուտերային ծրագիր, որը տալիս է նույն էֆեկտը, ինչը անում թմրադեղեր ընդունող անձնավորությունը։ Ինչ է կատարվում, մի կողմից թմրադեղը ճարելը ոչ լեգալ է, դժվար է,
աճացնել, վերել, տեղափոխել երկրից երկիր եւ այլն։ Իսկ հիմա պատկերացրեք, որ գույություն ունի ծրագիր, դու դնում ես նույն համակարգչի մեջ, միացնում ես եւ նա համապատասխան լույսաձայնա էֆեկտների շնորհիվ եւ ծրագրավորման տեքստային շնորհիվ քեզ մցնում է համապատասխան տրանսային վիճակ, որտեղ դու գտնում ես այն ու վիճակում, ինչ որ դու ընդունել ամենահզոր նարկոտիկ էլեմենտները, եւ ամենակարևորը նաեւ որ սա լեգալ է, օֆիցիալ է, եւ սկսում են ուղղակի վաճառել այդ ծրագրերը, որոնք կբերեն ավելի մեծ տոկոս գումարի, քան թե գույությունի այն, ինչ որ մենք արում ենք։ Եվս մի քայլ, որը արվում է այս նպատակով, դա չիպավորումն է։ Համարվում է, որ մարդու մարմնի մեջ կարելի է դնել մի փոքրիկ չիպ, որը շնորհիվ ասենք դու որտեղ գնում ես, քեզ կարիք չկա որ ոչ մի քարտ ունենաս բանկային, ոչ գումար գրպանումդ, բավական է ձեռքդ մոտեցնես եւ այնտեղից կկարդացի քո բոլոր օպերացիաները կատարվի, այսինքն նմանած ձեւով դու կարող ես վճարել բոլոր քո, ասենք, մեդիաների գումարը, դու կարող ես քեզ համար պատիրես տոմս, ինքնաթիռի կամ ասենք կինո համեր գնալու նպատակներով, դու կարող ես նույն ձևով ասենք գնալ ճաշարան, հյուրանոց, ինչ որ տեղ, եւ այդ բոլորը կարող ես վճարել նման ձևով։ Մի կողմից սա թվում է որպես լավ, բայց եկեք հիշենք մի քանի բաներ։ Եթե մենք վերադառնում ենք ավետարանին, ապա հիշում ենք, որ կգա սատանայի զավակը, որը բոլորին նշան կանի իր վրա եւ բոլորին կդարձնի իր ծառան։ Չիպավորումը սա ուղիղ ճանապարհն է այդ ծրագիրը իրագործելու, եւ մարդիկ շատ դեպքերում նույնիսկ չեն էլ հասկանա, թե ինչպես նրանք մի գծից հավատի փոխվեցին մյուսին, եւ չեն էլ հասկանա, որ իմանանք ծառայում են լրիվ ուրիշ նպատակով։ Այս մոմենտին կա եւս մի շատ հետաքրքիր բան, որ արդեն կատարվում է ամբողջ մոլորակով, առաջի փորձերը արդեն կատարվել են, եւ շատերը երևի տեսել են, որ YouTube-ում կան մի շարք հետաքրքիր ֆիլմեր, որ ասենք մեկ էլ ամպի վրա երևում է Հիսուսի պատկերը, կամ երևում են հրեշտակա պատկերներ, արդեն կան բաներ, որոնք միջով անգամ շարժական են արված։ Սա Օբերոնի հայտնի ծրագիրն է, և ի ապագայում սա փակ ծրագրերից մեկն է, որը միջով անգամ ապագայում կարող են ստեղծել Հիսուսի Երևանը, եւ այսպես ասած, որ աշխարի վերջն է գալիս, եւ նմանատիպ բաներ, որով կարող են լրիվ մցնել հավատացյալ աշխարին այն ուղու վրա, որը իրենց հարկավոր է։ Սա շատ վտանգավոր մի բան է, եւ ուզում եմ բոլորին ասեմ, նախև առաջ հավատացյալներին, այնինչ դեռ պատկերում են եւ այնինչ ցույց են տալի նմանատիպ բաներ, սա դեռ հրաշքներ չեն, այլ սա մարդու կազմակերպած արդեն տեխնիկական այն մոմենտներն է, որի շնորհիվ կարողանում են ուղղակի փորձել ներազդել ձեր ուղեղի վրա։ Կամ ևս մի բան, նմանատիպ չիպավորման ընթացքում կարող են ներազդել նաև քո երազների վրա։ Եվ շատ դեպքերում դու երազներով այնինչին ձգտում ես, ինչ որ ձևով իմանալ դրա գաղտնիքը կամ հասնել դրան, բան մեկ է երազի ձևով ձեզ կհաղորդեմ, որ սա կարելի իրագործել այս կերպ։ Դա կարող է լինի ոչ թե մի երազ, այլ մի շարք երազների շարասյուն, որը քեզ քայլ այլ քար կհամոզի, որ եթե երազներում տեսնում ես, ուրեմն սա պետք է, սա ճիշտ է, եւ քո կյանքի մի լավ ժամանակը կտրամադրես ինչ որ բաներ իրականացնելու, որը պրակտիկորեն սխալ են եւ երբեք չես հասնի որևիցե արդյունքի։ Եվս մի բան, որ կատարվում է ամբողջ աշխարհում, դա նաեւ որ մեդիաների շնորհիվ սկսում են ներազդել մեր մտքերի վրա, այսինքն ինչ է կատարվում։ Մենք տեսնում ենք մի շարք հաղորդումներ, որոնք չես հասկանում իմաստը ինչու է, բայց քանի որ մարդկանց ստեղծեցին լինել կախման մեջ հեռուստատեսության եւ ռադիոյի հետ, ապա ես օրինակ գիտեմ շատ հայեր, որոնք առավոտից իրգուն միացրած է հեռուստատեսությունը, ավելին, նա կարող է նստի մի հաղորդումը, մանավանդ նորություններ, 10 անգամ կրկնվում է, 10 անգամ կնայի, եւ ամեն անգամ նա փորձում է սպասել, որ ինչ որ մի նորություն պետք է լսի, ոչ մի բան չկա, ամեն դեպքում նույնը հա կլսի։ Դուք երբեւե՞ս ձեզ հարց եք տվել, ինչու համար մեր նորություններում մենք լսում ենք միայն բացական նորություններ։ Ես հիշում եմ, որ խորհրդային տարիների, երբ որ նորություններ էր լինում, մենք լսում ենք, որ այ նոր մանկապարտեզ բացվեց, այսքան բերք հավաքեցինք,
Այսինչ տեղում փողոց բացվեց, այսինչ տեղում ցուցահանդես եղավ, այսինչ տեղում եղավ ինչ-որ համերգներ։ Հիմա մենք լսում ենք այս քաղաքագետը այն մյուս քաղաքագետի հետ ու խոսում են ամենա փողոցային մակարդակի ցածր ձևով, մենք այդ հանգիստ լսում ենք դույով, իրար շատ դեպքերում անպատվելով, մեկը մյուսի դեմ, ինչ-որ մարդիկ փորձում են ապացել, որ սա վատն է, մյուսը փորձում է, որ սա լավն է, մեկը փորձում է ասել, որ փողոցները աղտոտված են, մյուսը ասում է, չէ, մենք սա կշտկենք, այսինքն ինչ ասվում է, կա նաև հակաճառողը, եւ այս բոլորը ստեղծում է մի այսպիսի անորոշ վիճակ, եւ ամենակարևորը սա է, որ դա արվում է միտումնով, որպեսզի քեզ վերջնական ոչ մի բացատրություն չլինի։ Բայց դու կվրդովում ոտ կոտ բացական ազդեցությունը, որը ասենք ընդունեցիր այդ բոլորը մարսելուց մնում է միայն բացական, և սա ոչ մի բան քեզ չի բացահայտում։ Բայց այս բոլորը լսելով հանդերձ մեզ անջատում են մեր անձնական մտածելակերպը և մեր կարծիքը ունենալուց։ Սա շատ մի տհաճ երևույթ է, որը կատարվում է, և այստեղ ամենատհաճ բաներից մեկն էլ նաև, որ նաև քեզ փորձում են ասել, թե ինչով ծնվես ռեկլամների շնորհիվ, ինչը չգնես, ինչ այս րոպեին պատվեր տաս թող քեզ գա, և քո փոխարեն նաև սկսում են շտկել քո ճաշակը, քեզ սկսում են հասկացնել, որ օրինակ ասենք մի բան, որ ժամանակին ընդունված չէր, օրինակի համար եմ ասում, մի ասեռությունը դա նորմալ է, բոլորս գիտենք, որ դա նորմալ չի, որովհետև եթե մենք քրիստոնյա ազգ ենք, և եթե մենք եթե մեզանից գոնե ամեն մեկը մի անգամ բացել է ավետարանը, կտեսնի, որ Հիսուսը ասում է սրա դեմ, որ սա շնություն է։ Մենք այսօր փորձում ենք պարլամենտով ընդունենք շնություն, և շատ հանգիստ 90%-ը վերաբերվում է, իսկ մի 10%-ն հեռուստացույցով նայում է, ոնց մի 2%-ը դուրս եկան, կանգնեցին պարլամենտի մեջ և դեմ են խոսում։ Ժողովուրդ ջան, միգուցե պետք է հակառակ կանենք։ Այս բոլորն է, որ մեզ քայլ-քայլ մատուցում են, և մենք ուղղակի կույրի պես ամեն ինչ ընդունում ենք որպես մաքուր ջուր։ Սրա վերջավորությունը այն կլինի, որ այս բոլորում մենակ կստեղծվի մի նոր, մի հատ ալիք, որը ասենք մարդիկ, տեսեք ինչ է ստացվում, մենք այսօր նայում ենք ժամերով ֆիլմեր, չգիտես ինչու, միայն ամերիկյան ֆիլմեր, որտեղ կա միշտ սպանություն, արյան գետեր և այլն, և համարում ենք սա նորմալ։ Մենք մոռացել ենք ինչ բան է ֆրանսիական կինեմատոգրաֆիան, որով մենք ենք մեծացել։ Այսօր ֆրանսիական կինեմատոգրաֆիան շատ հարուստ ֆիլմեր ունի, բայց մեզ չեն ցույց տալի։ Մեզ պետք է, որ մենք այդ նայենք, որտեղ կա բռնություն, ցավ և նմանատիպ բաներ, և այս բոլորը նաև ստեղծում է ձեզ սպեցիֆիկ նախև առաջ վախ մեր մեջ, և երկրորդը, ինչը ամենակարևոր է, նոր սպանության ձևեր, նույն պաշտպանվելու ձևեր, որոնք ասում են ամենաբարձր սադիստական վիճակներին։ Ժողովուրդ ջան, եկեք սկսենք մտածել, ինչ ենք անում, ուր ենք գնում, և ամեն բան, ինչ մեզ մատուցում են և ասում են սա լավ է, մի հատ մտածեք, իսկապես դա լավ է, և ուր ենք մեր գնալու, և ամենակարևորը, այն որ մենք կգնանք հլո ոչինչ, ուր ենք գնալու մեր բալիկները և մեր թորնիկները, այս է ցավալին, եկեք մի քիչ ավելի լավ մոտենանք, ավելի խորը մտածենք, և վերջապես հանենք մեջներիցս վախը, եթե պետք է ինչ-որ բանով վեկանալ և դեմ կանգնել, որը մեր ազգային տրադիցիաներին, մեր ազգային մշակույթին և մեր պապերից եկավ ադատներին, սա չեմ ասում, որ մենք հետն ենք մնում, ոչ, մենք բավական լավ առաջ գնացող ազգ ենք, բայց այն ինչ ժառանգել են մեր պապերը և տվել են, և որը ճիշտ է, եկեք դա սրբությամբ պահենք։ Ինձ դիմել են մի այսպիսի հարցով, ինչ կարծիք ես ունեմ թալիսմանների մասին և Բաբա Նինայի մասին։ Գիտեք, ես չեմ անում Բաբա Նինան, բայց թալիսմանների կպատասխանեմ, կա երկու հասկացողություն՝ թալիսման և ամուլետ։ Ես շատ եմ հանդիպել, որ ինչ-որ մի հատ աղջիկ գնում է, ինչ-որ այսքան պստիկ մի հատ արջուկ ունի մոտ, ասեմ, սա իմ թալիսմանն է։ Հարգելիներս, այտենց թալիսման չի լինում, որովհետև ամուլետները և թալիսմանները, դրանք հատուկ պատրաստված և կոնկրետ մարդու համար պատրաստված իրեր են, որը անցնում են համապատասխան աղոթքներ, օրհնվում են ծխելիքներով, ամեն ինչով, կոնկրետ օր և ժամին, և նախատեսված այս մարդու համար կամ
պայմանականի մասով, քանի որ տարբեր շատ քանակի բաներ կան, օրինակ իրեն հաջողության համար, իրեն պաշտպանողության համար, իրեն երջանկության համար, բախտը շտկելու համար, վատից հեռու մնալու համար եւ այլն այսպեսի չգիտեմ բավական ինչ անունը, բայց ես ասենք ինտերնետում շատ եմ տեսնում, ասում են իսկան գումար մուծի քեզ ես կուղարկենք, հա կարող է ուղարկեն, բայց եթե դա քո օրով, ամսով, ժամով, անունով օրտնված չի եւ նպատակը շեշտված չի, այդ թալիսմանը այնքան է թալիսմանը, ինչքան ես նեգրուհի եմ։ Ինձ հարց են տվել, Գեղարդը, որը գտնվում է Հայաստանում, դա օրիգինալն է թե ոչ։ Հարգելիներս, օրիգինալն է։ Եվ ավելին ասեմ, այնիշ պատկերասրահում տեղադրված է, իմ տվյալներով, որ ես գիտեմ, դա պատճեն է հանած, քանզի դա անգին մի բան է, սրբություն, եւ դիտելու համար տեղադրված է դա, բայց օրիգինալը պահված է եւ գտնվում է Մայր աթոռում։ Ավելին ձեզ ասեմ, ես կարծեմ հաղորդումներից մեկի ժամանակ ասել էի, որ Հիտլերը, երբ որ մտավ Ավստրիա, այնտեղ ասում էր, որ Գեղարդիրը այնտեղ էր։ Եվ հետազոտությունը ցույց տվեցին, նա այսպես ասենք պատրաստված էր ոսկի թիթեղով փաթաթված, եւ երբ որ դա քանդեցին վերջի մի 10 տարի առաջ, պարզվեց, որ մեջ ընդամենը մի հատ մեխ է տեղադրված, որը եղել է Հիսուսի մեխերից մեկը, բայց դա Գեղարդիրը չէր։ Գեղարդիրը ես ինչքան գիտեմ, պատմությունը կարող է սխալվում եմ ուղեկից, բայց ինչքան գիտեմ, 10-րդ դարում գտնվեց մեր կաթողիկոսի կողմից գնված բավականին բարձր գնով եւ տեղափոխված Հայաստան, եւ այդ ժամանակ Գեղարդը, որ կա իրականում Գեղարդիր, կառուցվել էր եւ նա տեղադրվել էր այնտեղ ավելի ուշ ժամանակներում, քանի որ դա համարվում էր սրբություններից համար առաջինն է, տեղափոխվեց Էջմիածին։ Այժմ նա գտնվում է Էջմիածին եւ պահպանում է այնպես, որ եւ գոհ լինենք, որ մեզ մոտ է։ Այսքան այսօր, ամենայն բարիք ձեզ, միշտ նոր հանդիպումներ, եւ հույսով եմ, որ ամսի 15-ին կհանդիպենք։ ես միայն կխնդրեմ մի բան, հիմա երբ որ ես կարդում եմ ձեր բոլոր կոմենտները, այնպեսի տպավորություն է, որ դուք զանգ եք տվել բժշկին եւ բժշկին եք դիմում, իմ մոտ առավոտից իրիկուն գնում է այնտեղ մենակ այս հիվանդությունը, ոնց բուժենք այն հիվանդությունը։ Հարգելիները, սա անոմալուս ծրագիրն է, այլ ոչ թե առողջության։ Եթե ինչ-որ առողջության հարցեր կամ, պետք է դիմեք իմ կենտրոն։ Մեկ, երկրորդը, չի կարելի խոսքերնակ ասել, պարոն Եմերյանք, ասեք էպիլեպսիան ոնց բուժեմ, սանք լուրջ բաներ են, կամ էլ ասենք նմանատիպ չեք ասի, չարորը կուռուցքը, երբ որ արդեն մետաստազային վիճակում է, ինչպես բուժեմ։ Չի կարելի այսպես անլուրջ մոտենալ, որովհետև հասկացեք, նման բաները ուսումնասիրել եւ բժշկելու համար ես կործրել եմ տասնյակ տարիներ, եւ այնպես ոտից ասեմ, գնացեք սասասասրան խառնեք եւ վերջ, մանավանդ ցանկացած հիվանդություն ունի տարատեսակներ, մինչև չպարզանես, թե որն է սա, չի կարելի դեղատոմսանել։ Իսկ ես սովոր չեմ մարդու վնաստալու, ուղղակի նա համար, որ նա խնդրում է ինձ դեղատոմսալ։ Այսքանը, ամենայն բարիք ձեզ, մնաք բարով, ես հուսով եմ, որ ամսի 15-ին կունենանք հետաքրքիր հարցեր, նորից եմ շեշտում, այդ օրը սեանսներ չի ելնելու, լինելու մի հատ հարց-պատասխաններ։ Մինչ հանդիպում։